Հայրենիքը բոլորինն է։ Եվ դուք ձեր աշխատանքը թողել եք այս պահին։ Այս պահին այո, փորձել եմ համադրել ու գտնել մի քանի ժամ, այնուհետև կգնամ ու նորից երեկոյան կգամ, փորձում եմ բոլոր ազատ ժամանակը լինել իմ ազգի հետ, որպեսզի վերջապես հասկանանք, թե ուր են գնում եւ ինչի համար են գնում եւ վերջապես արդեն բավ է, հերիք է։ Դուք ազգ կատեգորիան գործածեք։ Միջդեռ Նիկոլ Փաշինյանը քաղաքագիրտ աշխարհում ժողովուրդ բառն է օգտագործում։ Դա ամենացածր կատեգորիան է։ Եվ մենք վաղուց ժողովուրդ չենք, մենք ազգ ենք, պետություն ենք, պետականությունն ենք։ Սոցիալիզմը դիտումն ա որ արվում։ Երբ նա երեք հավաքել էր մարդկանց, քայլերտ էր կազմակերպել, որպեսզի ապացուցի, որ դեռևս աջակցություն է վայելում, հանրային աջակցություն։ Գիտեք, ես հաճախ մտածում եմ, գուցե այս ամենը տգիտության արդյունք է, այն ամեն մի բառը, որ ասում է, դա տգիտության հետևանք է, հետո ինքս ինձ համոզում եմ, որ չի կարող մարդ այդքան տգետ լինել, նորից հակառակն է, իրեն չվնասել ու վնասել անընդհատ պետության ուժը, նորից հաջորդ իր անհետ քայլը, նորից ինձ հակառակն է ստիպում մտածել, անհավանական է, հնարավոր չէ հասկանալ, թե միայն իրեն ու ճշնամուն չի վնասում, եթե նա բոլորիս է վնասում, մենք կորցրել ենք այն ամենը, ինչ ունեինք, ինչ ստեղծել ենք, ամեն ինչ հնարավոր է, երկրում ոչ մի չի կարելի ասել, չի եղել կոռուպցիա, չի կարելի ասել, չեն կերել, բայց ես միշտ մի կարգախոս խոսում եմ, եթե ես պետք է ընտրեմ կաշարակերի եւ դավաճանի միջեւ, ես կընտրեմ կաշարակին եւ ամենաքիչը ես կաշարք չեմ տա, որպես հիմա կասկածուներ ունեք, որ նույն կաշարքը այսօր կա։ Մենք լրագրողներս պարբերաբար գրում ենք պետ գնումների աղմը կոտ եւ կարի ասել շատ բացահայտ գողությունների մասին։ Գիտեք, երբ մենք նաեւ Հայաստան համահայկական հիմնադրամի փողերի փոշիացման ինֆորմացիային ենք տիրապետում, որի բացատրությունը մինչ այս պահ չկա եւ չկա հաշվետվություն։ Քանի որ ես չկամ այդ ամենի մեջ եւ չեմ կարող ստույգ ասել, այո, բայց այն փաստը, որ ժողովուրդը կործանման եզրին է, ունի մինիմում հնարավորություն ապրելու եւ իրենք ստանում են պարգեվավճաներ, դա արդեն ասում է այն ամեն։ Պարզապես օրինականացված կաշառք է։ Պարգեվավճար ամենափոքր հարցերն են։ Նորից եմ կրկնում պետ գնումները եւ Հայաստան համահայկական հիմնադրամի աղմկո թեմա, եւ ինքը մի քանի թիմակից է ձերբակալել իր օրոք կաշարքի գործով, եւ դրանք որևէ մեկը չեն մտել դատան, Դավիթ Սանասարյանն էլ դրսում է։ Դե ամեն ինչ պարզ է, թե ինչու չի մտել, մտնելուց հետո ուր է գնում, Փարք Աստուծո կանդեր կաշարքի մասին, այո, իրավունք չունի իհարկե խոսելու, պարզապես այն մարդիկ ունեին ակնկալիքներ, ոմանք հասկացել են, որ դա սուտ էր, ամեն ինչը ֆարս էր, իսկ ոմանք դեռ փորձում են հավատալ ու շարունակել, ոմանք էլ կարծում են, որ վերջ ամեն ինչ, չեմ կարծում, որ վերջ, պետք է պայքարել, պետք է հասնել։ Ձեր կարծիքով ինչքան հարկավոր է։ Դիտի հայտարարությունից հետո էականորեն իրավիճակ է փոխվել, եւ մենք տեսնում ենք ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը կտրուկ գործողություններ չեն գնում, որտեղ իրենք հասկանում են, որ իրենք ժողովրդի հետ են, իրենք էլ են ձգում ժամանակը, հասկանան ուր է, իհարկե ամենապարզը, որ մեզ պետք չէ մարտի 1-ը, մենք բոլորս դա հասկանում ենք, մենք ամեն դեպքում ժողովուրդը մարտի 1-ի այն ժամանակ ակտիվ մասնակիցը եւ կազմակերպիչը նաեւ Նիկոլ Փաշինյանը, որ այսօր ունի այդ ամբողջ լծակը, այո, նա փորձում է դրան բերել, բայց մենք հասկանում ենք, դրան չեն գնալու, ու նույնիսկ ասում են, նույն ոստիկանությունը, նույն ԱԾ-ն, իրենք չեն ուզում, որ լինի մարտի 1-ը, թե դա չեն բարձրաձայնում, եւ այսպես հանգիստ հանդարտ սպասում են, որպեսզի գոնե հանգիստ ձևով այս լուծումը լինի, այո։